Բլոգինգը որպես մասնագիտություն այսօր գրավել է ողջ աշխարհը։ Շատերն են ցանկանում զբաղվել բլոգինգով։ Օրորի ի հայտ են գալիս նոր բլոգերներ։ Այսօր խոսելու ենք lifestyle blogger Լուսինե Սիմոնյանի, ինչպես նաև food blogger Մանյա Գրիգորյանի հետ։ Եթերում top թեմաներն են, ես Դիանա Գաբրիելյանն եմ։ Հաղորդման աճակիցն է Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը։ Գնեք վորակյալ գերմանական սանտեխնիկա օնլայն shop.grohe.de։ Այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, արդիական 21-րդ դարի համար բլոգինգի մասին, մասնագիտություն, որը անցել է բոլոր մասնագիտությունները, գրեթե հետին պլան է թողնում, կարծես թե արդեն ինձ թվում է հետագայում բոլորը հիմնականում զբաղվում են բլոգինգով, ու մոտ ստացվում է, ու մոտ չի ստացվում։ Շատ-շատերի մոտ կա հեռախոս, բոլորը ասում են, մենք էլ կարող ենք բլոգինգով զբաղվել, բայց ոչ բոլորն են կարողանում կոնտենտ ստեղծել, հենց բովանդակային կոնտենտ ստեղծել, էսթետիկ կոնտենտ։ Այսօրվա մեր հյուրերն են Լուսինե Սիմոնյանը եւ Մանյա Գրիգորյանը, բլոգերներ, որոնց կոնտենտը կոնկրետ ոչ միայն ինձ, այլև շատ-շատերին հետաքրքրել է։ Մանյան զբաղվում է հենց food blogging-ով, ես կասեի, Լուսինեն զբաղվում է lifestyle blogging-ով, ներկայացնում է իրեն եւ շատ էսթետիկ ձևով է ներկայացնում, ձեր կերպարը շատ վառ է, գունեղ, ինչ վերաբերում է Մանյայի էջին, երբ նայում ես, ախոշակդ բացվում, անկախ նրանից այդ պահին ցանկանում ես ուտել, թե ոչ։ Ինչպես սկսեցիք զբաղվել blogging-ով, ո՞րն էր, հա, շարժառիթը եւ հիմքում ինչն էր դրված, ումից սկսենք, ով կցանկանա ներկայանալ։ Ես կարող եմ սկսել։ Ուրեմն տարիներ առաջ, երբ աշխատանքի բերումով ես հիմնականում սնվում էի դրսում, այնպես էր ստացվում, որ իմ անձնական էջում միշտ կիսվում էի տարբեր սրճարաններից արված նկարներով, ու արդեն ընկերներս, քույրիկներս, բոլորը արդեն սովոր էին, հենց ինչ որ խորթի կարիք է լինում, միշտ ինձ էին հարցնում ու միշտ ասում էին, ինչի՞ մի հատ էջ չես բացում, բլոգ չես բացում, որ բոլորս տեսնենք, միանգամից էլ քեզ հարցեր չգրենք, ու մտածեցի, ինչու ոչ։ Տենց ստեղծեցի մի հարթակ, որը ավելի շատ նպատակը այն էր, որ ուղակի ինչ որ տեղ հավանել եմ, դնում եմ նկարը, ասում եմ հավանել եմ, ինչ որ տեղ չեմ հավանել, դնում եմ նկարը, ասում եմ չեմ հավանել։ Սիրում եք ուտել, ախորժալի ուտում եք։ Հա, ես սիրում եմ առաջին հերթին գեղեցիկ սնվել, ու այդ նաև տանն է այդպես, որովհետև եթե ուտես տեսքը և հոտը լավը չի, ես չեմ ուտում, ու ինձ համար ուտելը ոչ թե ուղակի կշտանալու համարը, այլ դու պետք է հաճույք ստանաս տվյալ բանից, ոչ թե ուղակի քաղց բավարարես։ Դրա համար տենց կարևոր է ինձ համար ամեն ինչը, որ պետք է սիրուն լինի, գեղեցիկ մատուցված լինի, մտածված լինի։ Եվ ինչպես հասկացաք, որ այստեղ հետաքրքրեց, այսպես պիտի անեմ իմ բլոգը, այս ուղղությամբ։ Միայն ի նկատուն եմ food blogging-ի մասով չէ, այլ բովանդակային ձևաչափի ֆորմատի մասով։ Իրականում շատ երկար ժամանակ հիմնականում ֆոտոներով էի տեղադրում, բայց հետո վիդեո կոնտենտը գրավեց աշխարհը, ու մի անգամ տենց ուղակի վիդեո էի տեղադրել, որտեղ ուղակի պիցայա ու քաշում եմ մի կտոր սենց պանլային, ու այդ վիդեոն իմ առաջին վիդեոներ, որ շատ լավ տարածում ունեցա, ու սենց մի գիշերում 300 հետևորդեր ավելացել, ու ինձ մոտ պանիկա էր սկսվել, մտածում էի, այս երևի ինչ-որ բոտեր են միացրել էջիս վրա, երևի ինչ-որ բան են չի, ոնց են այս մարդիկ ավելանում, հետո նայում եմ վիդեոյիս դիտումները ու տեսնում, թե ինչքան շատ է, ու ես ինքս էլ ապշել էի, զարմացել էի, որ շատ պարզ տեսանյութ, որի վրա որ ես չեմ աշխատել, նկար չեմ մշակել, տեսանյութ չեմ մշակել, ուղղակի կադրը արել եմ տեղադրել, շատ լավ աշխատել է, ու այդտեղից հասկացա, որ իրականում պետք չի շատ խորանալ, ու մինչև որս էլ բոլոր են տեսանյութերը, որոնց վրա քիչ ջանք եմ գործադրում, ավելի լավ են աշխատում, քան նրանք, որոնք որ տենց ժամերով դնում եմ, մոնտաժ եմ անում, մտածում եմ եւ այլն եւ այլն, դրանք սովորաբար ավելի վատ են աշխատում, ու չգիտեմ այդ ինչ պրինցիպով է այդպես, բայց փաստացի այդպես է, ու իմ աչքում ես հասկացա, որ լավագույն աշխատող ֆորմատը վիդեո ֆորմատն է, ու հիմա փորձում եմ պահել դա։
Բայց դա կարևորը այն է, որ բովանդակային եք մատուցում, այսպես թե այնպես դա էական է, շատ կարևոր է, որպեսի մարդը հաճույք ստանա էջ մտնելիս, ոչ թե նայի կամ ծաղրուծանակի ենթարկելու կամ ուղարկելու հաշեր անելու ընկերուհիների հետ, որպեսի այդ պահին ծրվելու ինչ-որ բան լինի իրենց համար։ Հա, ինձ համար կարևորը օգտակար լինելը։ Ես կար շրջան, որ փորձում էի նաև ավելի շատ տանել lifestyle, գներեք, ուղղակի ինձ մոտ, երևի թե ես ինտրովերտ եմ դրանից է, ինձ մոտ չի ստացվում lifestyle կիսվել, ես ուղղակի ուզում եմ կիսվել այդ ինֆոյով, որը որ ունեմ, որը գիտեմ, որ հաստատ հետաքրքրում է մարդկանց, ու մեկ-մեկ ինձ մոտ այդ խնդիրը առաջանում է, երբ որ մարդիկ շատ մոտ են գալիս ինձ, իմ անձնական դաշտ, կամ օրինակ հարց ու պատասխանի պատուհաններում ինչ-որ բան են գրում կամ ինչ-որ բաներ եմ լսում, երբ որ հասկանում եմ, որ մարդիկ արդեն շատ են մոտեցել իմ անձնական դաշտ, ես դրանից նեղվում եմ ու հասկացա, որ lifestyle-ը իմը չի, ես պետք է ուղղակի մնամ այդ ռեստորանային բլոգինգի ոլորտում ու պահեմ ուղղակի դա։ Տեսեք, ես ներկայացրեցի Լուսինեին որպես lifestyle blogger, սակայն ինքն իրեն ավելի ճիշտ կներկայացնի, միգուցե lifestyle չի, բայց երբ մտնում ես Լուսինեի էջ, այստեղ գրված է բարի գալուստ իմ աշխարհ, ու սրտիկը օրանջ սրտիկ, ու իքան երբ զրուցում էի Լուսինեի հետ, ես հասկացա մի բան, երբ որ ես մարդկանց սրտիկ եմ ուղարկում, երբեք օրինակ օրանջի վրա չէի կենտրոնանում։ Սպիտակ եմ ուղարկում կամ նույնիսկ սև եմ ուղարկում։ Դա մարդու ներքին այդ էությունից էլ է գալիս, չէ՞։ Ինքը միշտ օրանջ է ուղարկում, այսինքն այդ լույսը, այդ ջերմությունը։ Հենց այդ գույն եմ տեսնում ես։ Հենց այդ գույն, ես այդպես էլ հասկացա, որ այդ գույն եք տեսնում, ու երբ մտնում էի ձեր էջ, այդ ջերմությունը, այսպես էլ արևային էներգիան ստանում է, ինչպես ձեր բլոգից օրինակ հաճիք է ստանում էսթետիկ։ Կպատմեք, ինչպես սկսեցիք ձեր բլոգը, եւ հետո արդեն կխոսենք բլոգից դուրս մասնագիտությունների մասին, ինչ մասնագիտակ զբաղվում եւ արդյոք բլոգինգը խանգարում է մասնագիտությանը, որովհետեւ շատ հաճախ լինում են մասնագիտություններ, որոնց այս ինչ որ սահման չի կարելի հատել դառնալ բլոգեր կամ դա կխոսենք, կքնարկենք։ Այո։ Իրականում բլոգինգը ստացվեց շատ հանկարծակի, այնպես որ ես հենց ուզում էի բլոգինգով զբաղվել, իրականում որպես այդպեսին ուղղակի տեղադրում էի վիդեոներ, ու սկսեցին իմ կերպարը հավանել, շատ հրավիրել ֆոտոշութերի, ու ֆոտոշութերից հետո սկսեցի կիսվել իմ առօրյայով ու կիսվել այն ճանապարհը, որով ես անցել եմ օրինակ։ Ես շատ էի վախենում ինքնադրսևորվելուց առհասարակ, ու շատ կարևոր է, երբ որ մարդը սկսում է դրսևորվել ինչ որ կերպ, ու ես իմ բլոգում ներկայացնում ինչ որ չափով նաև ինքնադրսևորվում եմ, որպես այդպեսի ինչպիսին եմ ես, ու մարդկանց ցույց եմ տալիս, որ իրենք էլ կարող են, կարող են իրենք իրենց ճանաչել ու ըստ դրա փորձել դրսևորվել։ Հոգեբանորեն ինչպես հաղթահարեցիք, երբ հասկացաք, որ ձեր բլոգն է սկսել հետաքրքրել մարդկանց, եւ տեսեք, Մանյան նշեց, որ lifestyle-ը չի, իրենը չի, չի կարող հարց ու պատասխանի մեջ մտնել կամ ինչ-որ բան կա, որ դրանից դուրս չի ցանկանում ներկայանալ։ Ձեզ մոտ դա ինչպես ստացվեց։ Տեսեք, ես սկսեմ սկզբից, ես գյուղից աղջիկ եմ, գյուղից եմ ես, ու այնտեղի համոզմունքները, այնտեղի բարքերը լրիվ այլ են։ Դու այնտեղից որ տեղափոխվում ես կամ ինքնադրսևորվում ես ինչ որտեղ ու փորձում ես ինչ-որ մի բան անել, դա բավականին դժվար է հոգեբանորեն այդ հաղթահարելը, այդ համոզմունքները դուրս հանելը։ Ու երբ որ սկսում ես հասկանալ ու թույլ տալ, որ մարդիկ քեզ քննադատեն, այդ ժամանակ արդեն գալիս է այն պահը, որ դու հանգիստ կարողանում ես քո կարծիքը արտահայտել ու չվախենալ, որ ինչ-որ մեկը քո կարծիքին համաձայն չի լինի կամ չգիտեմ ինչ-որ քննադատվես ինչ-որ մեկից, մեկի կողմից։ Իսկ լինում են կոմենտներ մոտիվացիոն, աղջիկները երբ կոմենտում են, որ ձեր կոնտենտի շատ օրինակ չի։ Իրականում շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր այդքան շատ լավ էներգիա են ինձ փոխանցում, ու շատ-շատ է դա լինում։ Փողոցում քայլելիս ուղղակի զուտ մոտենում են, ասում են, որ շատ են հավանում ինձ, ուզում են ինձ հետ նկարվեն, եւ այլն։ Ես էլ իրականում չէի պատկերացնի, որ այդքան լավ արձագանք կունենա իմ բլոգը ու ես, իմ կերպարը, բայց շատ լավ էներգիա ու լավ
մեկնաբանություններ եմ ստանում։ Իսկ դրական ազդեցություն ունենում է իրենց կյանքի որակի վրա, օրինակ։ Այ շատ-շատ կարևոր է այդ փաստը, որ քան որ այդ բավական պատասխանատու գործ է, հա, բլոգինգը։ Ես պատասխանատու եմ համարում, որովհետև շատ մարդկանց մոտ քո ասած խոսքը արժեք ունի, արժեքավոր է։ Ու պետքա պատասխանատվություն կրել այն մարդկանց համար, ովքեր լսում են քեզ, գոնե։ Ու ինչ որ կերպ փորձել ինչ որ բան փոխել իրանց կյանքում, որովհետև հիմա մարդիկ մի քիչ ավելի տխուր են կամ երջանիկ չեն կամ չգիտեմ, ինչ որ ու փորձում եմ տալ այն էներգիան, որով իրանք կարան իրոք երջանիկ լինեն։ Իրականում կամ ինչ որ բան փոխվի իրանց կյանքում, իմ ասած, չգիտեմ, ինչ որ ինսայթա որպես։ Ահա իրականում մելանխոլիան շատ ա մեր հասարակության մեջ մտել, ինչ որ ցավոտ բան կա, որը պիտի հանվի, եւ վստահ եմ, որ Instagram-ի, հա, այս կամ այն բլոգերները, ովքեր ճիշտ ու բովանդակալից կոնտենտ են մատուցում, ես ինչու եմ հենց բովանդակությունը ու ճիշտը, որտեղ շատ ժամանակ ցավոտ է ինձ տեսնել այս կամ այն բլոգերի, որոնք ուղղակի պարզապես գումար վաստակելու համար երեխաներ են նայում եւ այլն եւ այլն, ցենզուրայից դուրս կամ ոչ էսթետիկ կոնտենտ են ուղակի մատուցում։ Մանյա ջան, ձեր մասով խոսենք, հա, դուք էլ պետք է շատ անկեղծ լինեք, քանի որ ձերը նույնպես պատասխանատու է։ Դուք ասում եք արժի օգտվել, թե չարժի օգտվել, եւ կոմենտների մասով եղել են դեպքեր, որ դուք ձեր դուրը եկել է, հակառակվել են կամ այլ կամ հակառակը։ Միանշանակ եղել են շատ դեպքեր, ու այդ բնական է, բնականաբար ոչ բոլորը կարող են ինչ որ բանը համարել լավը կամ բոլորը համարեն վատը, ու ես լրիվ նորմալ եմ նայում դրան։ Նույնիսկ իմ հետևորդներից, եթե օրինակ իմ ակտիվ հետևորդներն արդեն մի քանի տարվա ու միշտ իմ խորհրդներին հետևելով տարբեր տեղեր են գնում, ու իրենք գնում են, որ իմ խորհրդով այսինչ տեղն են գնացել ու ինչ որ բան են չի եղել, ես միանշանակ կապ պահում եմ բոլոր ռեստորանների հետ, ու այդ դեպքում ես խոսում եմ ռեստորանի, չգիտեմ, մենեջերի կամ տնորենի կամ սեփականատիրոջ հետ, ում հետ որ կապի մեջ եմ, ու ասում եմ, որ տեսեք, օրինակ իմ հետևորդներից մեկը սենց խնդիր է բարձրացրել, ու միշտ փորձում եմ հետևողական լինել, որ այդ խնդիրը լուծվի, որովհետև ինձ համար շատ կարևոր է, որ երբ ես ինչ որ բան խորհուրդ եմ տալիս ու վստահ եմ որակի վրա, այդ պահվի հետո, ու այդ բանով վերջին շրջանում, վերջին 1 տարում երևի, քանի որ համագործակցության առաջարկները ավելի շատ են ու պետք է լինել ավելի ընտրողական, չպետք է ընտրել ամեն բան, այսպիսի մի ռազմավարություն ունեմ, որ եթե ես ինքս ծանոթ չեմ տվյալ ռեստորանին կամ բրենդին, փորձում եմ նախապես առանց զգուշացնելու ուղղակի գնալ այնտեղ ու հասկանալ, թե արդյոք ինձ դուր գալիս է, թե դուր չի գալիս, որովհետև շատ հանգիստ, օրինակ իմ նկարահանման օրը իրենք կարող են լինել շատ սիրալի, կարող են շատ լավ որակի սնունդ մատուցել, բայց հաջորդ պահին, երբ գնա իմ հետևորդը, արդեն վատ որակ ցույց տան։ Դրա համար ես փորձում եմ միշտ այդ, եթե ծանոթ չեմ տվյալ ռեստորանին կամ սրճարանին, նախապես գնալ, համոզվել, որ իրենք տալիս են որակ, որ ես գոհ եմ դրանից, ու նոր ներկայացնել իմ լսարանին։ Կարևոր գործառույթ եք նաև կատարում, այսինքն այդ ֆիդբեքերը ձեզ համար շատ կարևոր են, այնպես չի, որ գումարը վաստակեցիք կամ չվաստակեցիք, գնացիք, վայելեցիք օրը ու անցավ գնաց։ Դե ի սկզբանե ինձ համար բլոգի իմաստը չի եղել գումար վաստակելը, ես ի սկզբանե այդ ակնկալիքը չեմ ունեցել իմ մեջից, թե ինչպես է ստացվել։ Օր հասարակ բլոգինգը հետաքրքրվում եք ինստանս, երբ որ սկսել եք։ Դե ես մարքեթինգի մասնակետ եմ։ Դրա համար ու հենց այդ շրջանում, երբ որ բացում էի էջը, հենց ինֆլուենսեր մարքեթինգն էի ուսումնասիրում, տարբեր միջոցառումներ էինք կազմակերպում, ինֆլուենսերների հետ էինք աշխատում, ու դա տարիներ առաջ էր, երբ շատ քիչ էին ինֆլուենսերները, ու ոլորտը նոր էր զարգանում, հետաքրքրությունը նոր էր սկսվում, ու մարդկանց վերաբերմունքն էլ մի քիչ տարօրինակ էր, որովհետև չէին հասկանում, թե ինչա։ Մինչև հիմա տարօրինակ է, բայց այն ժամանակ ավելի բարդ էր։ Ու հենց էդ էլ
ոնց որ ազդակներից մեկն էր, որ հետաքրքրվեցի ու մտածեցի, որ ամեն դեպքում կարելի է փորձել, որովհետև հասկացա, որ շատ հետաքրքիր աշխատանք է ու կարող եմ համատեղել իմ մասնագիտության հետ, որովհետև մասնագիտությունս էլ հենց այդ ոլորտում է, բայց միևնույն ժամանակ այդ ամենի հետ, այդ ամենով հանդերձ, միևնույն է ինձ շատ դեպքերում աշխատանքի մեջ խանգարել է իմ բլոգը, ու մենք եկել ենք նրան, որ ես հիմա ուղակի աշխատում եմ ֆրիլանս տարբերակով, հիմնականում ոչ հայաստանյան շուկայում, որպեսզի կարողանամ իմ բլոգը համատեղել աշխատանքիս հետ։ Ես ի սկզբանե իր բարձը ուղում էի, գիտեի, որ նման բան կարող է առաջանալ, որովհետև ես էլ եմ իրականում մարքեթինգով զբաղվում, թե մասնակցությամբ լրագրող եմ, բայց մարքեթինգի մասնագետ եմ նաև, եւ իհարկե դա մեծ եւ դրական եւ բացասական կողմերը, բացասականը ավելի շատ։ Լուսինե ջան, ինչ վերաբերում է ձեզ, ասեք ձեր մասնակցության մասին։ Ես շատ տարբեր մասնագիտություններ ունեմ, ինֆորմատիկա, հիմա բանկում եմ աշխատում, բանկային գործ ու ֆիտնես տրեյներ եմ նաև, մասնագիտությամբ շատ լրիվ իրարից տարբեր մասնագիտություններ, բայց բանկի աշխատանքը եւս խանգարում է իրականում, իրար չեն համընկնում էլ բանկի աշխատանքը ու բլոգինգը, բայց փորձում եմ հիմա համատեղել։ Իսկ կան օրինակ, չգիտեմ, ինչ որ ձևաչափեր, ֆորմատ, որից դուրս չպիտի գաս։ Կարծում եմ մեր բանկի հետ կապված նմանատիպ խնդիր չկա, որը հստակ դրված է որ այսպեսին։ Որպես այդպեսին բանկի մասին ինչ որ բան խոսելն է պետք է անպայման համաձայնեցնել, հա։ Ահա։ Բայց քանի որ ես բանկի հետ կապված նույնիսկ մեծամասնություն չգիտեն, որ բանկում եմ աշխատում, նմանատիպ խնդիր չի լինում։ Իսկ ինչ կասեք ձեր պոստերի մասով, հա, ամենա այդպես լավագույն դիտում հավաքած պոստը, օրինակ Մանյան նշեց հենց խոսքից սկզբում, որ հասկացեք, որ դուր եք գալիս արդեն, հա, ինչ որ չափով կարող եք շարունակել որպես բլոգեր։ Որպես բլոգեր եղել է մի post, որի վրա ուղակի շատ արագ է ստացվել այդ վիդեոն իրականում, այդ նույն ձևով, ոնց որ դուք նշեցիք, ինչ որ մի հատ փոքրիկ դեմքը սերվում էր այդտեղ, զուտ պուճուրիկ վիդեո էր, որտեղ նշվում էր ինչ անուն կտայիք ինձ, ոնց որ սենց էր գրված, ինչ անուն կտայիք ինձ, եթե չիմանայիք իմ անունը ինչպես է, ու ներքևում ցենց շատ կոմենտներ, ու չէի պատկերացնում, բոլորը հիմնական արև եւ այլն, ցենց շատ հավես էներգիա տվող ինչ-որ կոմենտներ, ու դրանից հետո արդեն սկսեցի վիդեոներ տեղադրել, ու տեղել է առաջին վիդեոն, որը ունեցել է շատ մեծ դիտումներ։ Իսկ որպես արդեն ինֆլուենսեր աշխատանքի առաջարկներ դասակարգում եք պապոլեջկամ, թե կարևոր չի դա, այսինքն եթե դիմում են աշխատում եք։ Շատ ես զարմացա, երբ որ առաջին աշխատանքի առաջարկը ստացա, առաջին այսպես է համագործակցության առաջարկը, որովհետև հիմնականում այնպես չի, որ իմ հետևորդների քանակը այնքան շատ է, որ ես կարողանայի անել օրինակ գովաստ, ու սկսեցի այդ ուղին, բայց հիմա, երբ որ արդեն շատ-շատ է առաջարկը, առաջարկները, հիմնականում փորձում եմ այն ինչ որ համապատասխանում իմ կերպարին, ինչ որ համապատասխանում է, թե ես ինչ եմ ուզում ասեմ իմ կերպարով, կամ ինչ եմ ուզում մարդկանց մաքսիմալ անկեղծ իմ կարծիքը ներկայացնեմ։ Այդ անկեղծությունից էինք խոսում քիչ առաջ, որ նաև անկեղծությունը պիտի լինի թե էջում, թե իրական կյանքում։ Ինձ թվում է իմեջի առաջ խաղացման հենց հիմնական ինչի համար իմ էջը այդքան արագ աճում, նաև որ մարդիկ նկատում են անկեղծություն ու շատ լավ էներգիա։ Ինֆլուենսերների մասով կցանկանայի Մանյա ջան հարցնել, շատ հաճախ շատ հետևորդներ ունեցող ինֆլուենսերներ չեն կարողանում վերել, հա, կոնկրետ, չգիտեմ, թարգետինգ մաս, այն թարգետը, որը անհրաժեշտ է տվյալ արտադրողին, կամ չգիտեմ, բրենդին, կամ ներկապային, չգիտեմ, ում հետ է աշխատում, իմանն է, հա։ Կասեք, ինչպես է դա լինում, ինչպես է ստացվում, որ ինֆլուենսերը բավականին շատ հետևորդներ ունի, թիրախային չեն ընտրվում, չէ՞, ամեն դեպքում։ Կա այդ խնդիրը, ու երեք հենց ընկերներիցս մեկի հետ էինք դա քննարկում, ով ունի ռեստորան, ու աշխատել է տարբեր բլոգերների հետ, ովքեր շատ հայտնի են, ունեն շատ մեծ լսարան, ու ասում էր, թե ում արդյունքը ոնց է եղել։ Ու մենք հասկացանք մի բան, որ հնարավոր է, որ ինֆլուենսերը ունենա շատ մեծ լսարան,
Իր տեղադրած գովազդը ունենա ահավոր շատ դիտումներ, մարդիկ շատ կիսվեն, մեկնաբանություններ թողնեն, բայց դա չի նշանակում, որ որպես ինֆլուենսեր արդյունավետ է եղել, որովհետև մի գուցե իր ոլորտը լրիվ այլ է, ենթադրենք հումորայինը, ու մարդիկ ուղղակի այդ տեսանյութը ուղարկել են իրար, չգիտեմ, ծիծաղելու համար, այլ ոչ թե ենթադրենք նկատել են այդ բրենդը, ասեմ, օ, շատ հետաքրքիր է, կարող է գնանք փորձենք։ Դրա համար ես շատ եմ ուրախանում, երբ տեսնում եմ, որ նեղ ուղղվածությամբ ինֆլուենսերներ ունենք, ովքեր որ կոնկրետ ինչ-որ ուղղությամբ են գնում, ու այդ իրականում մարտահրավեր է, որովհետև եթե դու ունես կոնկրետ նեղ նիշա, դու ունես ավելի քիչ հետևորդ, որովհետև մարդկանց շատ հեշտ է ուղղակի մտնել քո էջ, նայել, ինչ-որ բան ընտրել, սեյվ անել կամ ռեստորան գնալուց առաջ, օրինակ, մտնել նայել, հա, այստեղ կգնանք ու վերջ, չհետևել, որովհետև դու սթորիներում չես սկիսվում ինչ-որ կյանքի պատմություններով, օրվա հետ կապված հետաքրքիր դրվագներով։ Բայց ինչու են մարդկանց սկսել կենցաղը հետաքրքրել, ես դա չեմ հասկանում։ Կարծում եմ միշտ բոլորին հետաքրքրել է այլ մարդկանց ներքին խոհանոց, այդ միշտ հետաքրքիր է եղել, անբացատրելի բան է, չգիտեմ։ Բայց օրինակ ինձ, երբ ես ուսումնասիրում էի կոնկրետ ձեր էջը, հենց այդ զսպվածությունը գրավեց ու այն ամենը, որ դուք կոնկրետ ուղղվածություն ունեք ու դա է դուր գալիս, երևի ինձ նման շատ-շատերը կան, որ այդպես են ընտրում, դա էլ է հոգնեցուցիչ, գիտեք, երբ որ առօրյայից սկսեք տեղադրել կամ ջիմից կամ չգիտեմ, կարող է մի ժամանակ տեղադրել, բայց երբ արդեն անցում է կատարվում հենց ձեր անձնական կամ կենցաղին, մարդիկ շփոթմունքի մեջ են շատ հաճախ ընկնում, արդեն չգիտեն հետևեն թե չհետևեն, շատ դեպքեր են լինում, երբ որ unfollow են լինում, երբ որ կոնկրետ ուղղացան կա, օրինակ Լուսինեի դեպքում կարծում եմ նման ձև չի լինի, որտեղ Լուսինեն ավելի շատ ներկայան իր կերպարն է ներկայացնում, բայց ձեր պարագայում ինձ թվում է շատ կարևոր է, թե սկզբից ինչ եք ընտրում, որովհետև հենց փորձում ես փոխել դա, միշտ սենց ինչ-որ բողոքների ալիքա բարձրանում, ու ես մի շրջան փորձում էի տանել մի փոքր lifestyle, հասկանալ, թե ինչպիսին է արձագանքը մարդկանց կողմից, ու անկեղ սենց 50-50 բաժանվում էր, ու ես չէի հասկանում, թե որի կողմը բռնեմ, բայց հասկացա, որ ամեն դեպքում այնից սկսել եմ, պետք է այդպես տանեմ, որովհետև մարդիկ հիմնականում դա են ինձանից ակնկալում, ու շատ հազվադեպ, երբ կիսվում եմ անձնական ինչ-որ բանով, միանշանակ սթորիներում սենց ինչ-որ բում է լինում, բոլոր մեծ վաու, օրինակ չգիտեմ, մի անգամ սթորի էի արել իմ նկարը ընկերոջս հետ, մինչև դա երբեք չէի խոսացել իմ հարաբերությունների մասին, իմ անձնական կյանքի մասին, ու այդ սթորին ունեցել է իմ էջի պատմության մեջ ամենաշատ կիսումները, որովհետև մարդկանց հետաքրքիր է ամեն դեպքում, բայց ես վստահ չեմ, եթե ես ամեն օր դնեմ պատմեմ իմ հարաբերություններից, իմ անձնական կյանքից, իմ ընտանիքից, իմ աշխատանքից, արդյոք հետաքրքիր կլինի մարդկանց, թե ոչ, որովհետև իրենք ինձ հետևում են ռեստորանների մասին ինֆո ստանալու համար, այլ ոչ թե իմ անձնական կյանքը տեսնելու համար, բայց մեկ այլ բլոգերի մոտ կարա լինի լրիվ հակառակը, սպասում են ինչ-որ հետաքրքիր պատմություններ կյանքից, ու եթե հանկարծ դրիվ այլ բանից խոսի, կարան նորմալ չընդունեն, անսպասելի լինի։ Ու կարող նաև մարդու մոտ, օրինակ, երբ որ տրամադրության անկում է լինում, օրինակ ես սիրով մտնում եմ քո էջ, այն օրը, երբ ձեր հա գյուղից կիսվում էիր, այդպես մթնոլորտով գյուղի եւ անդորությամբ, խաղաղությամբ, մի բան ցանկանում եմ ես էլ լինել այնտեղ եւ այլն։ Տեսեք, շատ-շատ կան, չէ՞, իրականում այնքան շատ բլոգերներ կան, ընտրությունը այնքան շատ է, բայց միևնույն է, որակը այն չէ։ Այսպես թե այնպես, երբ դու սկսում ես հետևել, unfollow ես տալիս մի անգամ, 1-2 օր հետո մաքսիմում unfollow եմ տալիս, չգիտեմ, ինչ-որ մի բան կարող է համենայնպես ինձ չի ձգում, կամ այդ որն է ոսկե միջինը, որ պիտի պահվի, որպեսի ձեզ unfollow չլինեն, օրինակ։ Ես ուզում եի ավելացնել lifestyle blogging-ի հետ կապված, իրականում իմ blogging-ը, որ համարում ենք lifestyle, իրականում ունի ինչ-որ insight, երբ որ իմ story-ները առհասարակ նայում են, կամ ինչ-որ բան եմ ուզում ես իմ story-ներով ասել, ու ինձ թվում է հասնում է տեղ։ Այդ կապված է նրա հետ, որ նորմալ է, օրինակ, քեզ էսպես զգալը, կամ նորմալ է, որ, չգիտեմ, այս պահին ես ինչ բանը անելը, կամ
ինչ որ բաներ կան, որ եթե մարդիկ բլոգերները առհասարակ ցույց չեն տալիս, բայց ես փորձում եմ այդ ամեն ինչը մաքսիմալ ցույց տամ ու նկարագրեմ, թե ինչպես կարա լինի ու այդ ամեն ինչը լրիվ նորմալ է, որ չգիտեմ, մի օր կարաս դու տխուր լինես, մի օր կարա կոմոդ, չգիտեմ, լինի շատ լավ վառ դրամատրություն, այդ էմոցիաները լրիվ նորմալ են։ Իսկ երբ են ավելի շատ հարցեր ընչում, հա, ռիպլայներ հենց ձեր ստորիին, ոչ թե ռիլերին կամ տեսանյութերին։ Հիմնականում այդ ամեն ինչին իմ ժամանակ է, որ միշտ լինում է, ու շատ լավն են լինում հիմնականում մեկնաբանությունները, շատ լավն եք, շատ լավ էներգիա եք տալիս, շատ ուրախ եք, հիմնականում այդ էներգիայի հետ կապված է։ Իսկ հարցու պատասխան լինում է։ Իրականում այդքան շատ չէ, որովհետև ես ներկայացնում եմ մաքսիմալ այն, ինչ որ կա այդ պահին, ու մեծ մասամբ այդպիսի հարցեր չի լինում, որը շատ անձնական է, օրինակ։ Բլոգինգը ին պատկերացում 24 ժամի աշխատանք է պահանջում, ինքը հեշտ չի, բացարձակ հեշտ չի, որ ասում են, դե բլոգեր է, մի բան կտեղադրի, ոչ, ինքը աշխատատար բան է, կոնտենտ է ստեղծում։ Նայց ինչ ես ուզում դու 10 մարդկանց, ինչ ես ուզում առասարակ։ Ամեն դեպքում դու արդեն ինչ որ չափով դառնում ես հանրային դեմ, ով կապի մեջ է սկսում մտնել, հա, իր հետևորդների հետ։ Իսկ հետևորդների հետ զրուցելը, միշտ իրենց պահանջմունքներին այդպես ասած բավարարելը հեշտ չի, օրինակ ձեզ մոտ ինչպես է ստացվում։ Ոյ, այս շրջանում երբ ավելի քիչ հետևորդներ ունեի, շատ ավելի հեշտ էր, որովհետև բոլորի հետ կարողանում էի ժամանակ դրամատրել, զրուցել, հասկանալ, քննարկել, եթե օրինակ ինչ-որ մեկը գրում էր ու միասին որոշում էինք, թե որտեղ կարելի է նշել տարեդարձը, բայց հիմա նամակների քանակը այնքան է շատացել, որ այդ դժվարանում ես շատ եմ նեղվում դրանից ու ինձ շատ մեղավոր եմ զգում, որովհետև չեմ կարողանում դրամատրել այդքան ժամանակ ու բոլորի հետ այդքան շատ խոսել, ավելի էսպես ոնց որ անհատականացված վերաբերմունք ցուցաբերել, ու ես դրանից իրոք շատ եմ նեղվում, բայց ամեն դեպքում փորձում եմ մաքսիմալ շատ արձագանքել նամակներին ու մաքսիմալ շատ կոնտակտի մեջ լինել, ինձ այդ համար այդ ինձ համար շատ կարևոր է, որովհետև ես էլ եթե հետևում եմ ինչ-որ ինֆլուենսերի ու ինչ-որ նամակ եմ գրում, ինչ-որ բան եմ ասում ու ոչ մի ռեակցիա չեմ ստանում, այդ ինձ կոտրում է, ես կարամ ուղակի անֆոլու անեմ ինֆլուենսերին, բայց նաև հասկանում եմ, որ կարա լինի շատ մեծ զբաղվածության արդյունք ու հենց հիմա ես էլ ունեմ շատ նամակներ չպատասխանած, որի համար ամեն օր ինձ շատ մեղավոր եմ զգում։ Այսինքն դուք ընտրել եք այդ ճանապարհը եւ պիտի միջևեր չտարեք, տանեք։ Հա։ Իսկ եղել են, որ օրինակ բեկոնային է եղել, ինչ որ աղջիկ գրել է ու ինչ որ բանով, թե խնդրով դիմել է, պատասխանել է, ու իր կյանքի համար միգուցե դա մեկ ուրիշի համար լինի առաջինչ, բայց այդ աղջիկա համար, չգիտեմ, ձեր պատասխանը լինի շատ կարևոր։ Իրականում կոնկրետ ինձ մոտ շատ է եղել ու նույնիսկ եղել է դեպքեր, որ պայմանավորվել ենք, ինձանից շատ փոքր աղջիկ երեխա է եղել ու գնացել ենք իր համար լավ օր եմ կազմակերպել զուտ, որովհետև ինձ զուտ հավանում էր, կամ ինչ որ հարցեր է տալիս, կամ ինչ որ իր կյանքի հետ կապված ինչ որ բան է պատմում, ու վստահ եմ, որ այդ իր մոտ շատ բաներ է փոխում, կամ զուտ որ պատասխանել եմ։ Ինձ մոտ շատ ուժեղ է դարձակում են, օրինակ շատ դել կա ուղարկում են անձնական նամակով, հա, նկարները, հատկապես խուճուճ մազերով աղջիկները հիմնականում ինձ քիչ ավելի արվեստի մոտ մարդիկ են հետևում, չգիտեմ ինչի այդպես ստացվել, շատ ցես տարբերվող վառ արտաքինով մարդիկ են ինձ հետևում, ու ես որ մտնում նայում եմ իրանց էջերը, բոլորին հետևում եմ իրականում, ես իմ հետևորդներին, քան որ այդքան է շատ չէ, հիմնականում փորձում եմ բոլորին պատասխանել, բոլորի հետ կապի մեջ լինել, ու տեսնում եմ, որ ինչ որ ձև ես կրկնօրինակվում եմ, ու այդ ինձ ասենց համ էմոցիոնալ, համ ուժ է տալիս, որ շարունակեմ, մոտիվացնում է, ու պլյուս նաև շատ պատասխանատվություն համ է տալիս, ու նաև բնականությունը, հա, աղջիկա բնական եք ու այնպես եք ցույց տալիս, որ դա է դրա մեջ է գեղեցիկը, օրինակ ոնց կա, ասեմ ձեզ ինչպես եմ գտել, քանի որ իմ մազերն են շատ խուճուճ, շատ խուճուճ, ու գուցե ձեզնից խուճուճ լինեմ, բայց ես միշտ ուղում եմ, ու երբ էջից բերեց ձեր լուսանկարը, ես սքրոլել անկա չեմ անում, չգիտեմ, ուղակի պատահաբար բերեց, այսպես նայեցի, ասեցի,
Մի գուցե ես էլ վերադառնամ իմ ուժիշ մազերին, որտեղ գեղեցիկ են արվում։ Ամեն դեպքում լավ է, որ ձեր կոնտենտը լավ տրամադրություն է փոխանցում, հա, մարդկանց։ Բայց այն կոնտենտները, որոնք նաև բացասական ազդեցություն են ունենում եւ պատ քարոշչություն են անում, հենց կոնկրետ քարոշչություն բառն եմ ցանկանում կիրառել, որովհետեւ իրենց նպատակը որպես այդպեսին դա է։ Օրինակ այդ կոնտենտերի մասով ինչ կասեք, լինում են օրինակ համագործակցության առաջարկներ կամ հա, ես օրինակ ստացել եմ բավականին շատ առաջարկներ քաղաքական թեմաներով ու բնականաբար մերժել եմ ու շատ են եղել դեպքեր, երբ ինչ-որ մեկի հետ խոսելուց ասին, դու տեսնում ես այս ինչ բանն է կատարվում ու ունես մեծ լսարան, հենց դու պետք է խոսես դրա մասին, ու ես ինձ արմասը, բայց իմ լսարանը ընդհանրապես կապ չունի, էլի իմ թեման լրիվ դրանից է, բայց արդյոք ես իրավասու եմ խոսել, դա է խնդիրը, կներեք, որ ընդհատում եմ, որ բոլորը սկսել են զբաղվել ոչ իրենց գործով։ Դուք food blogging-ը լավ անում եք, լավ մարքեթոլոգ եք, բայց արդյոք իրավասու եք քաղաքական առումով դիրքորոշումներ ու բան անելու, որ անում են շատ-շատ բլոգերներ ու ինֆլուենսերներ։ Ես բացարձակ փորձում եմ ինձ լրիվ հեռու պահել դրանից իմ անձը, ու ես էլ ապա քաղաքական մարդ եմ իրականում իմ էությամբ, հազվադեպ կտեսնեք ինձ իմ ընկերների կամ ընտանիքի հետ քաղաքականություն քննարկելիս, որովհետև մաքսիմալ աշխատում եմ խուսափել, այնքան բարդ է այդ ամեն ինչը, ու մանավանդ այնպիսի հարթակում, որտեղ դու կարծիք թելադրող ես ու ունես մարդկանց մեծ բանակ, ովքեր քեզ լսում են ու նայում են, միանշանակ պետք չի ինչ-որ բան ասել, ինչ-որ բան խոսել, որի համար դու հետո կարող ես նույնիսկ փոշմանել։ Իսկ դուք երբևէ, Լուսինե ջան, ես այդ կարծիքին չեմ, որովհետև եթե մտածում ես, որ դու ճիշտ ես կամ դու ունես առհասարակ խոսքի իրավունք ինչ-որ բան ասելու տվյալ հարցի շուրջ, ու մենք լինելով հասարակություն, հասարակության անդամ, պատասխանատու ենք քաղաքականության մեջ հետ կապված ինչ-որ բաներ ասելու առհասարակ մեր, բայց որպես անհատ, որպես քաղաքացի, ոչ որպես կարծիք թելադրող, թե դուք համարում եք, որ կարող եք նույնիսկ կարող եք, իհարկե, նույնիսկ բլոգերը կարող է կարծիք հայտնել տվյալ, եթե նույնիսկ շատ մարդիկ դրան համաձայն չեն։ Ոչ մեկ չի նշում, որ բլոգերը չի կարող խոսել օրինակ քաղաքականությունից, որովհետև հստակ եթե չունի ուղղվածություն, կարա շատ հանգիստ ինքնադրսևորվի ու այդ հարցի շուրջ խոսի։ Եթե շատ մարդիկ դրան համաձայն են, շարունակում են համաձայն լինել, եթե չէ, չէ։ Շատ լավ։ Եվ արդեն անցնենք, հա, եզրափակենք ձեր սիրելի ուտեստը։ Օյ, շատ բարդ հարց էր։ Եվ երբևից է որտեղ, որ օրինակ ձեր ամենասիրած ռիլը, որ քերբնական հաճույք եք ստացել, եւ այդ սնունդից եւ միջավայրից եւ ռիլը ստեղծելուց։ Ճիշտ ասած, իմ այս վերջին ռիլերից եղել է ռիլը Հունաստանից, որովհետև սենց իդեալական հանգիստ էր ինձ համար, իսկ երևանյան ռիլերից իրականում իմ գրեթե բոլոր գործընկերները այնքան լավն են, ու ես բոլորի հետ, գրեթե բոլորի հետ աշխատելիս այնքան շատ հաճույք եմ ստանում, որ ինձ համար շատ դժվար է առանձնացնել այդ, դրա համար խուսափեմ առանձնացնել ինչ-որ մեկին, որ որևէ մեկին չնեղացնեմ ու կասեմ, որ իմ Հունաստանի ռիլն է եղել, որովհետև ես ամեն օր բացում եմ, նայում եմ ու այսպես հիշողություններով այդ հավես օրերով բան եք անում, ձեր դուք ձեր մեջ այդ, հա, ես ինքս ինձ նախանձում եմ։ Իսկ ձեզ մոտ որ պոստն է, որ ամենահաճույքով եք կարող, ես բնության սիրահար եմ, հիմնականում ունենում եմ ֆոտոշուտերը հենց բնության մեջ, չեմ կարող առանձնացնեմ կոնկրետ որտեղ, բայց ինչ որ ավելի շատ բնությանը մոտ է, այդ իմ համար է ու իմ համար մաքսիմալ հաճելի։ Եթերային կերպար եք շատ, այդպես երևում այդ բնության գրքում դու։ Հա, շատ, շատ, ինձ թվում է մենք ներդաշնակ ենք ես ու բնությունը։ Շնորհակալություն երկուսից էլ, շնորհակալություն հյուրընկալվելու և ձեր բովանդակալից կոնտենտների համար։ Ձեզ ենք շնորհակալություն։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է. shop.grohe.am։ Գնիր արցանց, ստացիր արձերը։